Շնորհակալություն Տիկին Միշարյան համապարփակ ներկայացրեցիք օրենքը իր բոլոր հոդվածներով ես նույնպես ուզում եմ կարևորել այս օրենքը որովհետև ի վերջո տարիներ շարունակ անհրաժեշտություն է զգացվել եւ վերջապես իրականացավ ես ունեմ երկու հարց իհարկե այստեղ շատ ընդհանրական ձևակերպումներով տրված է մասնագիտական գրադարանների մասին, բայց ես կարծում եմ, որ պիտի սա փոքրինչ ավելի մանրամասնվեր, որպեսզի մեզ համար պարզ դառնար, թե մասնագիտական գրադարանները ինչ սանդղակի վրա են գտնվում մնացած գրադարանների համեմատությամբ. Ես ուզում եմ բերել օրինակ երաշտական գրադարանի միակ գրադարանի օրինակը, որ կարելի ասել տարածաշրջանում միակն է եւ այսօր գտնվում է ծայրահեղ վաթարագույն վիճակում։ Այսինքն այս օրենքով նման այս եւ նմանատիպ գրադարանները պիտի հուսանք, որ իրենք հոգացության կենտրոնում են լինելու եւ ապագայում այդ խնդիրները լուծում պիտի ստանան։ Եվ մյուսը, որ ինձ միշտ մտահոգել է, մարզերի գրադարանների վիճակն է։ Այստեղ հոդվածներից մեկում 16-րդ հոդվածի 8-րդ կետում ասվում է, որ դրամաշնորային կամ այլ մրցութային ծրագրերի միջոցով մասնակցել գրադարանային գործի զարգացման պետական և մարզային ծրագրերի իրականացմանը։ Կա այդպիսի նախադեպ, կա այդպիսի օրինակ, որ դրամաշնորներով որևէ մարզային որևէ գրադարան է վերանորոգվել կամ գրադարանի գրքերի ճակատագիր է որոշվել։ Եվ նաև պիտի հավելեմ, որ այստեղ նույնպես մարզերի գրադարանների ճակատագրերը, հետագա ճակատագիրը նույնպես կարծեք թե շատ ընդհանրական ձևով է ներկայացված։ Շնորհակալություն։ Նախ պետք է ասեմ, որ մենք այս նախագծի վրա այնքան շատ չարչարվել ենք եւ այս նախագիծը այնքան շատ է բսկտվել, եւ կառավարությունը իր տեսակետները մոտեցրեց, եւ ուրեմն ազգային ժողովի պատգամավորներն իրենց տեսակետները, ուզում եմ ասել, որ այդ տեսակետների բախման արդյունքում ծնվել է այս նախագիծը, որտեղ որ մենք այդպես էլ մտածում էինք, որ առաջին ընթերցման ժամանակ կլինեն խնդիրներ, որ մեր պատգամավորներին կմտահոգի այս խնդիրների շուրջ։ Ես չգիտեմ, թե գրադարանները ինչպիսի գրանտներ են շահել եւ որ գրադարաններն են դրանց հաշվին օգտվել կամ ինչպիսի վիճակում են գտնում զարգացման, կարծում եմ սա կառավարության խնդիրն է եւ իրենք այդ հարցին կպատասխանեն, բայց այստեղ մենք փորձել ենք, որ նաեւ նախագ գծի շրջանակներում փրկենք հենց մարզերի գրադարանները նույնպես։ Մեզ Քավլիցի պետք են գրադարաններ, որ մարզերում գյուղերը ցանկացած գյուղ մտնել եւ ասել այս գյուղում մենք ունենք գրադարան, այ տեսեք այդ գրադարան։ Մենք գիտենք, որ այսօր մեր գրադարանները ընդհանուր առմամբ շատ ու շատ գյուղական համայնքներում վերածվել են մի հատ փոքրիկ այսպես յուղակի, որտեղ կա մի հատ մեծ այս տնական ձևով ասած մի հատ դրված բանալի, որը փակված է, ինչ որ մեկի հարազատը կամ բարեկամը ընդհանրապես գրանցված է որպես գրադարանավար եւ դրա նո բավարարվել է ոչ գրադարանի պատմությունը այդ հանգյուղական համայնքում։ Այս նախագիծը մեզ հնարավորություն է տալիս, որ բոլոր համայնքներում, հա, համայնքների ղեկավարների, համայնքի գյուղական համայնքի ղեկավարների վրա դրված է գյուղերի գրադարանների կարգավորման խնդիրը։ Ինչ խոսք, մենք այստեղ լուրջ դժվարություններ ենք ունենալու, այդպես չի, որ մենք կարողանանք յուրաքանչյուր գյուղում ունենանք մեր գրադարանները, բայց այնուամենայնիվ սա հնարավորություն կտա, որ որոշակի ընթերցողների քանակի համար ապահովենք գրադարանային հնարավորություն, գրադարաններ, որոնք հնարավորություն կտան գյուղական բնակիչներին օգտվելու դրանից։ Այն որ մենք այսօր ինչ որ ունենք, դա ողբերգական վիճակում է։ Այն ինչ որ մենք օրենքով կփրկենք, դա միանշանակ է, որ փրկելու ենք։ Եթե այստեղ ձեզ մտահոգություն կա, որ դուք տեսնում եք, որ հնարավոր է, որ այս օրենքը չկարգավորի համայնքի գրադարանների խնդիրը, որտեղ մենք երբ որ կառավարության հետ քննարկում ենք, իրենց մտահոգությունն էին հայտնում, որ իսկապես մենք չենք կարող ամեն գյուղական համայնքում ունենանք գրադարաններ, գուցե եւ հաշվի կառնենք ինչ որ չգիտեմ հարակից գյուղերի հետ միասին ունենալու մի գրադարան, որը հնարավորություն կտա որոշակի ուրեմն գյուղական համայնքների օգտվելու, որտեղ կա շենքի խնդիր, որ մի քանի առաջարկություններ եղան, որ մենք գյուղական ուրեմն գրադարանները տեղափոխենք դպրոցում, հա, դպրոցը որևէ մաստա, մենք գրադարանները ապահովենք այնտեղ եւ օգտվեն այդտեղից։ Հիմա սա պետք է, այս նախագիծը կարգավորում է այդ խնդիրը,
խնդիրը տեղափոխվում է համայնքների ղեկավարների, այսպես ասած, ուսերին, որ իրենք պետք է քննարկեն, համայնքի ղեկավարները որոշեն, թե մենք ինչպես ենք կարգավորում այդ խնդիրը, որքան գրադարաններ են տեր, որտեղ է պետք, որքան կարող ենք ապահովել։ Ի վերջո սա խնդիրը, որտեղ մենք այսօր դեռ մեզ համար լիարժեք մոտավոր մենք ցուցանիշներ ունենք, թե որքան է պահպանվել, բայց մենք լիարժեք չգիտենք, իսկապես այդ գյուղերում, եթե մեզ ասել են այստեղ գրադարան այդպես փակ վիճակում եւ չգիտեմ մի հաստիկ էլ իրենց բարեկամներից մեկ աշխատավարձ է ստանում, դա դեռ չի նշանակում, որտեղ պահպանված գրադարան կա։ Այս օրենքի շրջանակներում ես վստահ եմ, որ շատ կարճ ժամանակում մեզ համար հայտնի կդառնա համայնքների գրադարանները ինչպեսի վիճակում են գտնվում։ Եթե կան խնդիրներ կառաջանան, մենք էլի պետք է նախագիծը ուժեղացնենք, ապագա օրենքը ուժեղացնենք, որտեղ սա առաջին փորձն է։ Առաջին փորձն է, երկար ենք աշխատել մշակույթի նախարարության հետ եւ այսպես տարաձայնությունով մի կերպ, այսպես ասած, առաջ ենք մղել նախագիծը։ Ես վստահ եմ, որ դժգոհություններ կան այս նախագծի հետ կապված, որտեղ առաջին մեր մշակած նախագծի մեջ կային դրույթներ, որոնք ավելի էին դուր գալիս գրադարանի աշխատակիցներին, ընդհանրապես գրադարանի տնօրեններին, որոնց հետ բազմաթիվ անգամ այս դալիճում մենք քննարկումներ ենք կատարել, բայց գուցեև ընդհանրացած լինեն առաջարկություններ, որ կառավարությունը նույնպես ընդունի եւ մենք կարողանանք ուժեղացնել, որպեսզի կարողանանք նաեւ այն մտահոգությունները կա լուծենք։ Մասնագիտական գրադարանները նույնպես իրենց տեղն ու դերն են ունենալու, ինչ խոսք իրենց էլ բան է, անպայման կարգավորում է օրենքը, եւ ես վստահ եմ, որ որևէ, նույնիսկ եթե դուք ուշադրեք, մենք բոլոր տեսակի գրադարանների մասին խոսեցինք տետարկետ, որ որևէ մեկը դուրս չի մնում օրենքի ուշադրությունից։ Ուղղակի ուրիշ բան է, թե հետո պրակտիկայում, եւ սկսենք կիրառել նախագիծը, օրենքը կիրառենք, որտեղ ենք բամբաց թողել, մենք դրան ուշադրություն կդարձնենք։ Առայժմ սա է, այս սրա շրջանակներում է, որ մենք կարողացել ենք հաշվի առնել այն առաջարկությունները, որ մինչև այսօր եղել է, բայց իմացեք, որ ցանկացած պատգամավորի ուշադրություն եւ առաջարկություններ շատ սիրով եւ շնորհակալ կլինենք, որ օգնենք վերջապես այդ համակարգը ունենա իր արժանի օրենքը։ Արձագանքման համար Ռուզաննա Առաքելյան։ Շնորհակալություն Տիկին Բիշարյան պատասխանների համար։ Ես հիմա արդեն առաջարկություն եմ անում առանձնացնել օրենքում մասնագիտական գրադարանների շարքում հատկապես երաշտական գրադարանը, որովհետև իր բացառիկ նշանակությամբ տարածաշրջանում լինելով միակը, պիտի պետության կողմից անպայման պապանություն ունենա, և մենք ցանկալի է Տիկին Բիշարյան, որ դա մենք տեսնենք օրենքում։ Եվ մյուս, որ նույնպես առաջարկություն որպես հնչեցնեմ, մարզերի գրադարաններին վերաբերող, մանավանդ որ այստեղ դրամաշնորներով գրադարանների պապանման և վերականգնման խնդիր է դրված, ցանկալի է, որ նորից այստեղ մանրամասնի այն իմաստով, որ դրամաշնորները հիմնականում, երբ որ տրվում են մարզերին, կոնկրետ ասենք գրադարաններին վերաբերող, երբեմն միայն շենքի վերականգմանն է տրամադրվում այդ դրամաշնորը, բայց շենքից ավելի